Բատահական տեսա, նկատեցի, որ ծառները չոր են ու լայվ է արել, ներկայացեցի ժողովրդին, որ ծառը չոր է, կեղև առանձնանում է, ծառի ճյուղերը չոր են, կոտրում եմ, բարձ երևում է, և ծառի ներքևի հատվածը բունը երևում է շատ բարձ, որ ինքը կեղևազրկված է ու ինքը չոր ծառ է։ Խնդրեմ, էլի նույն Մաշտոցի պողոտանա, որը կանաչապատման հողակը, նույն ժամանակահատվածում, հա, մի քանի օր առաջ, որ տնգելա սոսիները արևելան, եւ խնդրեմ կանաչ տերևներով, որ միջև բարձունքը բարձանում է, ծառի բունը ամբողջովին կանաչ, որ ուզենամ չոր տեղ գտնեմ, ասենց բլոկեմ, ցույց տամ, չոր հատված չեմ կարա, ու ես ծառին չեմ կարող անվանել, որ ինքը չոր է, բայց ակնհայտ, որը արձանագրված է, որ ներկայացնում եմ, ցույց եմ տալի, այն ծառերը չոր են, բայց ոչ բոլորի մասին է խոսքը վերաբերվում, բայց որպես տարբերություն, որ հասկանան չորը եւ կանաչը որը, ակնհայտ տարբերությունը երևում է։ Կանաչապատում հոակը հաղորդում է ներկայացրել ոստիկանություն վանդալիզմի գործով, ձեզ մեղադրելով վանդալիզմի մեջ, դրան ինչպես կարձականքի։ Ինչ արձանագրեմ, վանդալիզմի դեսը առակ չեմ տեսնում, ես չորացած ծառն եմ ցույց տալի, ներկայացնում, որ կեղևը առանձնանում է, դե ոչ մի վանդալիզմի բան չկա, վանդալիզմի հոդվածով իրանց մասով պիտի ոստիկանություն ներկայացնեմ, բոլորս հիշում ենք Սակուրաների պատմությունը, Սայաթ Նովայ փողոցի հետևի, օպերայի հետևի ծառերը, որ կտրեցին ու Երևանում ակնհայտ ծառերի սպանդ էր տեղի ունենում, դե մենք անվանենք նման որակավորում տանք, վանդալիզմի միանշանակ կանաչապատման պողակի վերաբերալ պիտի լինի, այսինքն չորացած ծառը, որ ես ցույց եմ տալի, դա վանդալիզմա, ինչ ասեմ, սա էլ խոսքի ազատության ուժը։ Որն է լինելու ձեր հաջորդ քայլը։ Իմ հաջորդ քայլը այն է, որ հանրության ավելի բարձ ներկայացնեմ, որ դա կանաչապատման հողակի կողմից մանիպուլյացիոն հաղորդում են ներկայացրել ոստիկանությանը, հույս ունեմ ոստիկանությունն էլ դրան ընթացք չի կարա, որտեվ ակնհայտ չոր ծառա, իսկ այս ամենալավ դեպքում կարծում եմ, որ ոստիկանությունը ընդհակառակը պիտի ընդհաստա, թե կանաչապատման հողակը ոնց է դերը չոր ծառ տնգե։ Արթուր, դուք նաև բարձրաձայնում է քաղաքապետարանի Երևան քաղաքում կատարած ծերի աշխատանքները, դրանց մասին ինչ կասեք, ինչու է այդպես իրականում, ինչու է ծերի կատարվում այդ աշխատանքները։ Որտեվ Երևանի քաղաքապետարանը անգործություն է ցուցաբերում, եթե պատշաճ մարդիկ իրանց աշխատանքները կատարեն, հավաստիացնում եմ, Երևանում նման անվորակ աշխատանքներ չի լինի։ Օրինակը կարող եմ վերեմ Երևանից դուրս այլ քաղաքի շինարական աշխատանքները, որ ընդը այլ որակի է, բարձր որակի է կատարում, բայց Երևանում սա հակառակն է, վատ որակի է, որակի մարդիկ անգործություն են ցուցաբերում։